Տիկին Հովսեփյան, 697 վարակակին միայն այսօր։ Սա արդեն խուճապ է։ Անկախ նրանից, թե ազգային ժողովի իմ գործընկերները այդ խուճապ բառը այս ամբյոնից կարտասանեն, թե ոչ։ 20 մահ 3, 6 մահ այսօր, բայց միայն կորոնավիրուսից, չգիտեմ, հարակից հիվանդություններից ինչքան։ Խոսում են խրամատների մասին։ Ես չգիտեմ, ավելի լավ խրամատ, քան ընդդիմությունը ինչ որ անում ես, ի սկզբանե ներկայացնել այն տես ճանապարհային քարտեզը, այն առաջարկները, որը մենք տեսնում ենք, որ սա իրականացնելով թե տնտեսական, թե մնացած ոլորտներում, թե սոցիալական աջակցության հնարավոր կլինի կորոնավիրուսի շղթան կոտրել, այո, առաջարկների որևէ մեկը ըստ էության չի ընդունվել, ուրիշ ինչ կարող է անել ընդդիմությունը։ Դուք մեծամասնություն եք, դուք վերցրեցիք քաղաքական պատասխանատվություն, դուք ասեցիք, ձեր առաջարկները լավը չեն, մենք շատ ավելի ճիշտ, շատ ավելի գրագետ կարող ենք այս ուրեմն պրոցեսը պահել կառավարելիության շրջանակում, այսօր եւ վարչապետը եւ առողջապահության նախարարը ամեն օր, օրը մի քանի անգամ ասում են, որ պրոցեսը այլևս ան կառավարելի է, այո, առողջապահության նախարարը դեր ամիս երևի 28 օր առաջ կարծեմ ասեց, որ այսօր մենք ունենալու ենք այս թիվը, արգաժան փոխնախարար, չէիք հավատում առողջապահության նախարարի իմ վստահ համոզմամբ գրագետ կանխատեսմանը, որ այսօր ունենալու ենք այս թիվը, այսինքն դուք արդեն պիտի այս բոլոր հաշվարկները, որ հիմա ասում եք մեր ժամանակ տվեք, այդ հաշվարկները անեք, այդ հաշվարկները պիտի վաղուց առած ունենայիք։ Հիմա նորից կրկնում եմ, Բարգավաճ Հայաստան այս նախագծին քվեարկելու է կողմ, առաջարկում եմ բոլորիդ քվեարկել կողմ, այն ժամանակը, որ Հանրապետության նախագահը պիտի նախագիծը ստորագրի, այն մտնի ուժի մեջ, այդ օրերը մենք օգտագործենք ձեզ հետ միասին, կրկնում եմ, այն հաշվարկները, որ դուք պիտի ունենայիք վաղուց, այդ հաշվարկները անելու համար, եւ միանում եմ իմ բոլոր գործընկերներին, ովքեր կարծում են, որ ժամանակն է հրավիրել հատուկ նիստ, իդեպ Սիսակ Գապրելյանը շատ է սիրում ասել՝ տվեք հեռախոսա համար, ափսոս էստեղ չի, ովքեր ցանկանում են, ես հիմա կտամ մեզ հետևող նոյեմբերյանի բժիշկների հեռախոսա համարները, ովքեր ասում են, մեզ տեստեր չեն անում, բոլորս վարակված ենք, գնում ենք առաջնային օգնություն ցույց տալու, ծակությունով գնում ենք հիվանդներին, եւ պիտի հասկանանք, այդ COVID-19-ի հիմնադրամի գումարները, որ նաեւ մեզանից բոլորից եւ բոլորից այդ գումարները գնում այդտեղ, ինչի վրա են ծախսվել, կամ փակնի ստանելու անհրաժեշտություն, այստեղ հրավիրելու պարետին, առողջապահության նախարարին, ոստիկանապետին, եւ մենք այդ նախաձեռնությամբ հանդես ենք գալու։